Մի քանի օր առաջ Նիկոլին ազգային ժողովում մի հատ մեծ գիտական վերլուծություն տվեցի։ 20-30-ականներին բոլշևիկները, չեկիստները, անաստվածները փորձել են եկեղեցին պառակտել, մի հատ աղանդավորական շարժում ա եղել, ազատ եկեղեցի։ Լրիվ նույնն ա, ինչ որ տեր հայրեր, բան, նույն թեմաներով։ Չեն հաջողել, ամբողջ Կովկասով են փորձել հաջողել։ Անաստվածներ ամսագիր են տպել, թերթ են տպել, ամեն ինչը փորձել են արել, ոնց որ հիմա Տեր Արամներ, Դանիել Իվանիսյանները, այդ դանոսը քննչական հասցնողներ, եւ այն ինչ որ այսօր կատարվում է, 37-ը մեր պապիները արդեն մեծ մասը չկա որ պատմի, 37-ը մեր բոլորի աչքի առաջ է։ Եւ նույն այսօրվա դատաքննությունը Սամվել Կարապետյանի դատաքննությունը, այլևս մեր երկրում իրավական դատական համակարգը հետեւյալն է։ Դատավորի անունը հնչում է, բոլորը գիտեն։ Օրինակ Դանիելյան Արմենին, որ խնդրում էին ՔՊ-ին, ասում էին տարեք վճռաբեկ, որ կալանքի էլ որոշում չկայացնի։ Բոլորը գիտեն, Դանիելյան Արմենը անունը կա, նշանակում է կալանքը կա։ Չեմ ուզում դեպքերից տասված, որ սխալված լինեմ, բայց Տոլմազյան անունը հնչում է, բոլորը գիտեն արդեն։ Բոլորը գիտեն, եւ բայց ամենաահավորը այն տուն պահող բոլոր անաստվածները, քննիչ, այն դիմակ հագած ԱԱՑ-ականները, թող հասկանան, որ տեսախցիկի առաջ են դիմակով, գնում են տուն, երեսներին երևի տունն էլ են թքում, թող չարդարանան, տուն են պահում, ոչ մեկ ԱԱՑ պետից, քննչականի պետից մինչև վերջի ստահակը։ Ասում պետությանն ենք ծառայում։ Պետությանը չեն ծառայում, Ստալինին էլ ժամանակ էլ են պետությանը ծառայում, միլիոնավորների գլուխ կերան։ Բոլորը, բոլորը։ Եվ այսօր մեկ էլ տեսնում ես, փորձ է արվում, այդ ծառայամիտները որոշ դեպքերում փորձում են չքմեղանալ, փաստաբան են դառնում, արդարություն են փորձում պաշտպանել։ Այսինքն հարցը հասնում է միտեղ, որ փաստաբանը նստած է մի քանի ամիս առաջ դիմացի դատախազի աթոռին էր նստած, նույն անարդարությունը գործում էր։ Եվ այս բոլոր տարիներին եղել են անարդարություն, բայց այս ձևի ցինիկությունը հաստատ չի ներվելու։ Այդ պատի տակերով իրենք չեն քայլելու։ Չի ներելու, դուք չեք ներելու, ես չեմ ներելու, իմ երեխեք չեն ներելու։ Ներելու համար ինչ քայլեր եք անում, պարոն Մանուկյան, խորհրդարանական ընդդիմությունը մասնավորապես ինչ է անում այսօր առավոտյան տեղի ունեցած գործողություններից հետո, մասնավորապես նաև, որ Արագածոտնի թեմի առաջնորդի եւ եւս երկու քահանաների տեղը մինչեւ այս պահը շարունակում է անհայտ մնալ, եւ նաև պիտի մեջ բերեմ պարոն Կարապետյանի խոսքը, որ ինքը ասել էր, եթե քաղաքական գործիչները չկարողանան պաշտպանել եկեղեցուն, իրենք իրենց ձևով են մասնակցում։ Հարգելի Մերի ջան, եկեք հիշենք Միքայել Սրբազանի ԱԱՑ-ն, որ փորձում էր մայր աթոռից դուրս հանել, այդ օրը վերհիշենք ու հարցնենք ընդդիմությունը ինչ անում։ Ես կյանքում չէի մտածի, որ որևէ Սրբազանի թիկնապահություն եմ անելու կամ ձեռնամարտի եմ բռնվելու մայր աթոռը պաշտպանելու համար, որովհետև գրքերում էի կարդացել, որ 1903-ին ցարական Ռուսաստանում վանքապատկան գույքերը բռնագրավելու համար հարձակվել են եկեղեցիների վրա։ Փառք Աստծո, որ դաշնակցական եմ, 1903-ին մեր դաշնակցականներն են պաշտպանել։ Շնորհակալ եմ։ Պարոն Մանուկյան, մի հարց տամ էլի։ Փաշազադեի հայտարարությունը, որ եկեղեցուն ռևանշիստ էր անվանում, որ ասում էր, այ իրենք են, որ խաղաղության գործընթացին են խանգարում, դուք այդ հայտարարությունը կապում եք այսօր տեղի ունեցած հոգևորականների։ Նայեք, Ալիևի հայրենակիցը պարբերաբար Հայաստանում իրականացնում է անօրինականություններ, ազգային արժեքների, գաղափարների վրա հարձակումներ, երբ որ շատ հաճախ Բաքվից ազդանշան է լինում, սա արդեն երկրորդ դեպքն է, Փաշազադեի մայր աթոռի հայ առաքելական եկեղեցու դեմ հարձակումը եւ դրան հաջորդած Հայաստանի իրավապահ համակարգի Նիկոլի թելադրանքով, իրավապահ արդեն մեղք կա ասել, Նիկոլի ստրուկների, Նիկոլի ծառաների թելադրանքով կատարվող գործողությունները։ Մի բան էլ եմ ուզում ասեմ, իրավունք չունեմ քննիչ հանձնաժողովի ուսումնասիրությունները պարզեմ։ Այստեղ ոստիկաններ են կանգնած, որ վստահաբար իրենց երեխաներն են կնքված, պսակ են արել, շատ հաճախ այդ ոստիկանների հետ անցնող տարիներին բախում ենք ունեցել, իրանք էլ են ասել, որ տուն ենք պահում, բայց մի բան, որ արդեն դատախազություն հարցում եմ արել։ 44-օրյա պատերազմում առաջնագիծը լքած ոստիկանական ստորաբաժանումների, ոստիկանության զորքերի, ներքին զորքերի քանի զինծառայողի նկատմամբ է հարուցված քրեական գործ։ շատ հաճախ միշտ գաղտնիք ա մնում, լավ էս իրավապահ համակարգի Նիկոլը ոնց ասենք բռի մեջ պահում, ու մեկ էլ հասկանում ես, որ 44 օրյա պատերազմում շատ հաճախ հարուցված քրեական գործերը օդում կախված մնալով, դրանով Նիկոլ Փաշինյանը թոք որ ասում է, թոք ա ծառայեցնում իրավապահ մարմիններին մինչև վերջ իրեն ծառայեցնելու։ Շնորհակալ եմ։